պահածոների արտադրությունից մինչև թանկարժեք քարեր ներկայացնող ընկերություններ։ Հայ տնտեսվարողները երկրորդ անգամ ԱՄՆ-ում կներկայացնեն հայկական արտադրանքը։ Գլենդելում դեկտեմբերի 1-ից 8-ը տեղի կունենա հայ-ամերիկյան բիզնես կամուրջ ցուցահանդես փառատոնը։ Միջազգային գործարար կապերի աջակցման խորհրդի նախագահ Մարիամ Մանուկյանի փոխանցմամբ հայտերն ընդունվել են 1-ամսվա ընթացքում։ Հունիսից մինչև հուլիսի վերջ 580 հայտ մասնակիցների, դրանք հայտ տնտեսվարողներն էին, որոնք ցանկություն էին հայտնում այս նախագծին մասնակցություն ունենալու ուղղությամբ։ Ցավոք սրտի բոլոր այն ընկերությունները այս պահին, ովքեր որ դիտում են հայկական, պետք է տեղեկացնեմ, որ ծրագիրը փակվել է, որովհետև մենք արդեն իրականացնում ենք նախապատրաստական հաջորդ փուլերի աշխատանքները, չեն կարող ընդգրկվել եւ հայտեր ներկայացնել։ Հայկական արտադրանք ներկայացնող 580 ընկերություններից ընտրվել է 40-ը։ Խմբում ներառված են նաեւ պետական գերատեսչական մարմինների ներկայացուցիչները։ Ընդհանուր առմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներ կմեկնի 50 հոգանոց պատվիրակություն։ Ընտրությունը դժվարությամբ է կայացվել, մասնագետներն առաջնորդվել են հստակեցված չափորոշիչներով։ Ընկերությունը պարտադիր պետք է ունենա Հայաստանի Հանրապետությունում 3 տարվա գործունեություն ծավալող հիմք, մինչև 20 միլիոն, 40 միլիոն եւ 60 միլիոն դրամային շրջանառու միջոց, եւ արտադրական ծավալները լինեն այնպես, որ կարողանա Միացյալ Նահանգների շուկայում մրցակից լինել, արտահանման հետագա խոչընդոտներին չփախվի, մշտապես կարողանա որակական ցուցանիշ ներկայացնի ամերիկյան շուկայի։ Տեխնիկական բնորոշիչներ կան Միացյալ Նահանգների շուկայում, որոնց պետք է համապատասխան տվյալ կազմակերպությունները, որպեսզի կարողանան դուրս գալ միջազգային շուկա եւ այնտեղ վաճառք իրականացնել։ Ցավոք սրտի, նույնիսկ խոշորագույն կազմակերպությունները, հայկական արտադրողները շատ հաճախակի պատրաստ չեն լինում այդ չափորոշիչները ապահովելու, եւ մեր աշխատանքային խումբը թե այստեղից, թե Միացյալ Նահանգներում բոլոր ջանքերը գործադրելա, որպեսզի այդ սերտիֆիկացումները, համապատասխանացումը ապրանքի լիցենզավորումը ապահովի, որպեսզի մեր կազմակերպությունները անխոչընդոտ կարողանան նաև հետագայում վաճառք իրականացնել այնտեղ։ Նախաձեռնության գլխավոր նպատակը հայկական արտադրանքն Ամերիկայի Միացյալ Նահանգների շուկայում ներկայացնելն է։ Սա կամուրջը փորձի փոխանակման միջազգային շուկա ինտեգրվելու, ինչպես նաև մարքեթինգի ու բրենդինգի մարտավարության համար։ Շուրջ 30 կազմակերպությունը մասնակցել մեր առաջին միջոցառմանը, և 10-ից ավելինի հետ կնքված են արդեն իսկ պայմանագրեր, եղել են առաջին արտահանումները արդեն սեպտեմբեր ամսին, առաջին ծավալային քանակը մեկնել է Միացյալ Նահանգներ և ներկայացվել է այնտեղի շուկայում։ Հուսով ենք, որ նույնատիպ և ավելի լավ արդյունքներ կգրանցենք նաև այս միջոցառման ժամանակ։ Հայ-ամերիկյան բիզնես կամուրջ նախաձեռնությունը ԱՄՆ-ում հայկական բիզնեսի զարգացման հնարավորություն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող հայ համայնքը հայկական արտադրանքների ցուցահանդեսին կարող է մասնակցել դեկտեմբերի 3-ից 4-ը։ Հասմիկ Ֆահրադյան, Արևիկ Սարդարյան, Արմալուր։